Պետությունը այսօր հոգում է զինվորների թաղման ծախսերը, ինչքան գիտեմ, $1,400 կարգով։ Նրանց տապանակարերը պետությունն է պատվիրում եւ տեղադրում։ Ամեն զոհվածի համար 10 միլիոն դրամ փոխհատուցում է տալիս։ Եվ 10 տարի ուրեմն թոշակ է տալիս նրա ընտանիքին, բավականին նորմալ գումար, որով կարելի է ապրել։ Ու չփորձվեք այստեղ գրեք, թե սպասի, երբ որ քո հարազատին մեշոկի մեջ կբերեն, կտան ձեռքդ, կտան նոր կիմանաս։ Գնա մամայիդ այդ բանից արա։ Մամաց սպասում անհամբեր քեզ, դավայ սիկտիր։ Էսքանը, այ հիմա բարի գիշեր։ Չի անջատվում, ոնց որ պտի շարունակեմ, հա։ Լավ չեմ ասել միջև վերջ։